Առավոտյան Գոհարի Ղումաշյան էջում տեսա, որ վաղը Սամվել Կարապետյանի դատն ա, այդ ապօրինի կալանքի երկարաձգման դատը։ Ես հուսով եմ, կգտնվի դատավոր այս երկրում, որը որ արդարացի որոշում կկայացնի, որովհետև ես վստահ եմ, դատավորները, որոնք գիշերը քնում են, շատ լավ հոգու խորքում հասկանում են, որ այս մարդը լավից բացի այս Հայաստանի համար, այս երկրի համար, իր հայրենիքի համար ոչ մի վատ բան չի արել։ Ոչ մի չի գտնվի մի մարդ, որ ինձ հիմա կգրի, օրինակ, էս ինչ ես խոսում, Սամվել Կարապետյան, գիտես ինչ որ գռփել ա, չռփել ա, թալանել ա, չէ։ Չէ, ժողովուրդ ջան։ Այդ մարդը հակառակ իր սեփական միջոցներով մենակ շենացրել այս հայրենիքը, մենակ լիքը բաներ արել, մենակ իմ բոլոր բարեգործությունների ժամանակ ինչքան է իր ընտանիքը մասնակից եղել։ Հա, ի դեպ, իր բարեգործությունների մասով էլ ես անպայման մի օր դրա մասին առանձին պիտի խոսեմ, որ հիմա սահմանափակվել է այդ ամեն ինչը, առանձին մի հատ դրա մասին անպայման վիդեո եմ նկարելու, պատմելու եմ ձեզ, թե ինչ նողկալի արարքների են սրանք գնում։ Քիչ ա փակել են այդ մարդուն, թույլ չեն տալիս հենց հիմա, որ արդար մասնակցի, օրինակի համար, այդ նույն քարոզարշավներին, մի հատ էլ բարեգործությունն են սահմանափակել։